Փաշինյանն ուզում է օրինականացնել 1921 թվականի Մոսկվայի ու Կարսի պայմանագրերը։ Երևան Info.com գրում է։ Լրագիր կետեմի զրուցակիցն է Modus Vivendi կենտրոնի ղեկավար Արա Պապյանը։ Պարոն Պապյան, Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Հայաստանի խորհրդարանի կողմից 1992 թվականին վավերացված համաձայնագիր կա, որով արձանագրվում է, որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչվում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը և սահմանների անխախտելիությունը։ Ինչի մասին է խոսքը։ Ճիշտն ասած, ես չգիտեմ ինքն ինչ նկատի ունի, բայց եթե Հայաստանը Ադրբեջանի տարածքային ամբողջականություն է ընդունել, ճիշտ է արել։ Ես էլ եմ ընդունում Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Հիմա հարց է առաջանում. Իսկ որն է Ադրբեջանի տարածքը և որն է սահմանը։ Այո, ես ճանաչում եմ և Թուրքիայի տարածքային ամբողջականությունը, և Ադրբեջանինը։ Մենք իրենց տարածքների նկատմամբ որևէ հավակնություն չունենք։ Մենք խոսում ենք օրինապես Հայաստանի Հանրապետությանը պատկանող տարածքների դեօկուպացիայի մասին։ Թող ինքը հիմա ցույց տա մի փաստաթուղթ, որով երկու կողմերը կնքել, ստորագրել ու դելիմիտացիայի և դեմարկացիայի են ենթարկել որևէ սահման։ Եթե Նիկոլ Փաշինյանը հղում է կատարում 1992 թվականի կամ 94 թվականի ինչ-որ որոշման, ապա պետք է հաշվի առնել, որ դրանից առաջ 1991 թվականի հոկտեմբերի 18-ին Ադրբեջանը հրաժարվել է սովետական իրավաքաղաքական ժառանգությունից։ Սովետական շրջանն անվանել է օկուպացիայի շրջան։ Հետևաբար մենք չենք կարող ճանաչել մի բան, որից Ադրբեջանն ինքը հրաժարվել է արդեն։ Հետևաբար, եթե մենք անգամ ճանաչում ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ուրեմն ճանաչում ենք առաջին հանրապետությունների տարածքային ամբողջականությունը։ Հիմա այստեղ բնականաբար կա վեճ։ Մենք ասում ենք, մեր սահմանները գնում հասնում են մինչև Գանձակի մոտերը։ Իրենք ասում են, Երևանը մերն է, Սևանը մերն է։ Կրկնում են բազմիցս իմ առած առաջարկ։ Միջպետական վեճերը լուծվում են միջպետական դատարանում, որը կոչվում է ՄԱԿ-ի միջազգային դատարան։ Կողմերը հնարավորություն ունեն դիմել միջպետական դատարան, ներկայացնել իրենց հիմնավորումները ու փաստաթղթերը, և թող դատարանն էլ որոշի, ում հիմնավորումներն են ավելի օրինական, ավելի հաստատուն։ Դատարանը կորոշի սահմանները, հետևաբար այդ տարածքային ամբողջականությունը ճանաչելու սկզբունքը վերաբերում է սրան։ Մնացածն արդեն կամայական մեկնաբանություններ են Նիկոլ Փաշինյանի և Ալիևի կողմից։ Արցախի կարգավիճակի դեօկուպացիայի վերաբերյալ հարցերին Նիկոլ Փաշինյանի պատասխաններն ինչ են փաստում։ Այս քաղաքականությունը մի խնդիր է լուծում բավարարել Թուրքիայի և Ադրբեջանի բոլոր ցանկությունները, նկարտումները, այդ թվում Ռուսաստանի, որովհետև Ռուսաստանն էլ է հանդես գալիս սովետական վարչական բաժանարար գծերը պետականացնելու օգտին։ Եվ այս ամբողջը մեկ նպատակ ունի՝ երեք ուժային կենտրոններին սիրաշահելով պահել իշխանությունը։ Այսօր Նիկոլ Փաշինյանն ու իր թիմն ընդամենը լուծում են մեկ հարց՝ սեփական իշխանությունը պահելու հարցը։ Եվ դրա համար իրենք պատրաստ են վճարել ինչով որ կարող են։ Քանի որ Ադրբեջանն ու Թուրքիան ավելի քաղաքական և տարածքային պահանջներ ունեն, Փաշինյանը դա է զիջում։ Ռուսաստանն ավելի տնտեսական խնդիրներ ունի, դա է զիջում։ Ամեն մեկին տալիս է այն, ինչ նրանք ուզում են, բայց որը ցավոք սրտի չի հանգեցնելու այսպես կոչված խաղաղության դարաշրջանի, որի մասին խոսում է Նիկոլ Փաշինյանը։ Փաշինյանը նաև ասաց, որ Հայաստանի ոչ մի իշխանություն երբեք Հայաստան-Թուրքիա սահմանը կասկածի տակ չի առել։ Նա այս հայտարարությունն արեց, անդրադառնալով հարցին, հնարավոր է Հայաստանը ճանաչի Կարսի պայմանագրով հաստատված սահմաններն ու Թուրքիայի տարածքային ամբողջականությունը։ Ինչպես կմեկնաբանեք սա։ Այո, Հայաստանի որևէ իշխանություն չի ասել, որ Թուրքիայի նկատմամբ տարածքային պահանջ ունի։ Անգամ այն հարցերին, թե տարածքային պահանջ ունեք, պատասխանը եղել է ոչ։ Մեր օրակարգում նման հարց չկա։ Բայց Նիկոլ Փաշինյանը դա չի ուզում անել։ Նիկոլ Փաշինյանն ուզում է օրինականացնել Կարսի և Մոսկվայի պայմանագրերով դեֆակտո գործող սահմանները։ Ոչ ոք Նիկոլ Փաշինյանին չի մեղադրում, որ ինքը տարածքային պահանջներ չի ներկայացնում, ինչպես նախկինները, բայց խնդիրն այն է, որ ինքը դրանից այն կողմ է գնում։ Նա ուզում է Մոսկվայի ու Կարսի պայմանագրերը օրինականացնել, այս սա է վտանգավորը։ Եվ դարձյալ ինքը մանիպուլյացիա է անում, հավասարության նշան է դնում եղած սահմանները հաստատելու կամ ընդունելու իր քայլի և պահանջներ չներկայացնելու միջև։ Իսկ քանի որ ժողովրդի մեծ մասը նման տարբերակումները չի հասկանում, նա այսպես խաբելով առաջ է գնում։ Թուրքիայի հետ բանակցություններում ինչ հարցեր պետք է Հայաստանը առաջ քաշի, նույն Կարսի պայմանագրի կամ Նախիջևանի հարցերը չպետք է քննարկման առարկա լինեն։ Մի երկու բանակցություններով այդ հարցերը չեն կարող լուծվել։ Այստեղ պետք է լինի այն, ինչի մասին բարձրաձայնվում է, բայց իրականում այդպես չէ։ Առանց նախապայմանների հարաբերություններ, հասկանում եք, հայկական կողմից նախապայմաններ չդնելն արդեն իսկ մեծ զիջում է։ Հիմա պետք է մեկ պարբերություն
ընդհանրությամբ շատ պարզ փաստաթուղթ կնքվի, որում կնշվի, որ կողմերը համաձայնեցին հաստատել դիվանագիտական հարաբերություններ և պայմանավորվեցին հետագայում քննարկել առկա խնդիրները։ Եվ վերջ, հետագայում եթե պետք է սահմանվի բացման մասին փաստաթուղթ ստորագրվի, դա լուրջ փաստաթուղթ պետք է լինի։ Այսինքն այս փուլում իսկապես առանց նախապայմանների դիվանագիտական հարաբերությունների հաստատում, հետո արդեն ընթացիկ խնդիրները քայլ առ քայլ լուծելով պետք է առաջ գնալ։ ԱՄՆ-ի հետախուզական հանրությունը վերջնականապես ճանաչել է Ադրբեջանը որպես հարավային Կովկասում խաղաղության առաջնային սպառնալիք։ Կոնգրեսի կողմից կոնգրեսի օրենսդրական ղեկավարության միջոցով պահանջվող հետախուզական զեկույցում Ադամ Շիֆի և քաղաքացիական հասարակությունը աջակցում են Ամերիկայի հայ դատի հանձնախմբին։ Մեր ամերիկյան հետախուզական համայնքը հաստատում էին, ինչ մենք գիտենք, որ ճիշտ է, որ Ադրբեջանը ագրեսորն է, հայտարարել է Անկարայի գործադիր տնօրեն Արամ Համբարյանը։ Ազգային հետախուզության տնօրենի այս վերջնական բացահայտումը ոչնչացնում է Պետդեպարտամենտի երկարամյա հավասարության պատմությունը, ընդդեմ բոլոր ապացույցների, որը քաջալերում է Ալիևի ագրեսիան, պատասխանելով ադրբեջանական յուրաքանչյուր նոր հարձակման ընդհանուր կոչերով, խնդրանքներով, բոլոր կողմերին զերծ մնալ բռնությունից, պաշտպանել տևական և ժողովրդավարական խաղաղության գործը։ Այս շաբաթվա սկզբին հրապարակված զեկույցում, որը պատրաստվել է ազգային հետախուզության տնօրենի գրասենյակի կողմից, նշվում է, որ հարավային Կովկասի տարածաշրջանում Ադրբեջանն այն երկիրն է, որը ամենահավանականն է վերսկսելու լայնածավալ հակամարտությունը, ցեկտելով ամրապնդել և ընդլայնել այն ձեռքբերումները, որն ունեցել է 2020 թվականի Լեռնային Ղարաբաղի վիճելի տարածքի շուրջ հայաստանի դեմ ռազմական գործողության արդյունքում։ Զեկույցը շարունակվում է։ Ադրբեջանի 2022 թվականի սեպտեմբերի կեսերին համատարած գրոհ է նախաձեռնել Հայաստանի դեմ միջազգային սահմանի երկայնքով, հարվածելով մինչև 25 մղոն Հայաստանի տարածք։ Սեպտեմբերի 14-ին ձեռքբերված հրադադարը հիմնականում պահպանվում է, բայց կարող է հեշտությամբ խարխլվել, քանի որ կողմերից յուրաքանչյուրը շարունակում է միմյանց մեղադրել ծանր հրետանի կրելու մեջ, շնաց սեպտեմբերյան բռնություններին, որոնց ընթացքում զոհվել է առնվազն 207 հայ և 80 ադրբեջանցի զինվոր։ Միջազգային միջնորդության վերսկսվել է դիվանագիտական գործունեությունը, որը մեր գնահատմամբ օգնում է նվազեցնել հետագա էսկալացիայի ռիսկը։ Ֆրանս-գերմանական արտերոստանգերության կողմից Մարտինին հերարցակված Ադրբեջան Ղարաբաղ վերադարձի ժամը վերնագրով ռեպոստաժը դժգոհության ալիքեր բարձրացրել սոցիալական ցանցերի ֆրանսիական դիրույթում, ոչ միայն Ֆրանսիա հայ, այլ նաև ֆրանսիացի օգտատերերի շրջանում։ Ինչպես հայտնեցին Ֆրանսիայում Հայաստանի դեսպանությունից, արդեն Ֆրանս հեռուստաալիքի տնօրինության ուղված բողոքի նամակներին զուգահեռ հայկական կազմակերպությունները, Ֆրանսիա հայ և ֆրանսիացի գործիչները ռեպորտաժի կապակցությամբ իրենց դժգոհությունն են արտահայտել սոցիալական ցանցերում արված հրապարակումներում, նշելով արտերոստաալիքի պաշտոնական օկտաժիվը։ Դժգոհությունն արտահայտող բազմաթիվ նամակներին նպատասխան արտերոստաընկերությունը ստիպված է եղել հանդես գալ ռեպորտաժի վերաբերյալ պարզաբանմամբ, մասնավորապես նշելով, որ Լեռնային Ղարաբաղի ակամարտության վերաբերյալ արտեր ռեպորտաժ հաղորդաշարով մինչ օրս հեռուստաընկերության կողմից պատրաստվել և վերարձակվել են հայկական կողմի վկայություններով մի քանի ռեպորտաժներ։ Հեռուստաընկերությունը նաև հավաստիացրել է, որ երբևիցե նպատակ չունեցել իր ռեպորտաժներով հավանության արժանացնելու այս կամ այն երկրի պաշտոնական դիսկուրսը,